Անուն հոր, եւ որդու, եւ օգուին, Սրբո, ամեն։ Ով դեր տաստիարագե իմ խակ միտքս, սորվեցուր ինձի քու հրամաններուդ համացայն ապրիլ, եւ թույլ մի դար, որ իմ սխալական եւ թյուրավ հանցանքի մեջ ինգող այս դարեկիս դղայական պարքով անգարկությամբ աբրիմ, այլ կու աստվածային հեզությամբըց և կու մեծ և ամպացադրելի կտությամբըց թո միշտ ինձի մոտիկ մնամ կու շնորհքիդ բահպանիչ զգուշացումները, որպեսի ես կու ձարատ փրկվիմ և աբրիմ, և կու գամքիդ քաղցր սիրույն հաջությամբը թո հանդարդիմ մեր բնության հատուկ ընդդիմություններեն, հոգի մարդերեն, ինչպես նաև հմուտ ըլլամ պատերազմելու քու օրինագովդ, որ նախամարդիկ եղար մեզի համար, և կու անդիմացրելի ամենահաղթ զորությամբդ մնամ անվնաս, առանց երբեք լքվելու քու գոմետ, ամեն։ Բարի լույս, բարևոտ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, հարգելի հայրենիներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցիաց եղբայրության հոգևոր ամյուրին անուններով, եւ գերգրբակենք Սուրբ Երրորդյան առջև Հայր Որդի եւ Սուրբ Հոգին անունով, եւ գսենք Փառք Աստծո այս նոր արևաշող արշալույսին համար, որ Աստված բարգևեց իր գամքով մեր բոլորին, մինչ ուրիշներ աչկերնին փակեցին այս ժամանակավոր գյանքին դիմաց և մեկնեցան այնտեղ, ուր արժանի են իրենց ապրած գյանքին մեջ են հոն գտնվելու։ Այսօր պիտի շարունակենք ընթերցել հետևյալ խորակրով հատվածը. Ինչպես գրնար երգինք չփոխադրվիլ Մարիամին մարմինը, առաջին բաժին։ Ինչու համար Սուրբ Գույս Մարիամին մարմինը պետք էր վերափոխվեր, և ինչու համար անիգա չեր գրնար փջանալ։ Ինչպես գրնար Սուրբ Գույսի մարմինը հաց թարնալ ուդիջներու ու զերուններու, ինք որ ձնուտ տվավ գյանքի հացին։ Ինչպես կգրնար փջանալ Մարիամին մարմինը, որ ձնուտ տվավ ան մարմին Աստծո։ Ինչպես կգրնար փջանալ Մարիամին մարմինը, որ ձնուտ տվավ մեզ մեր մարմինին քերութենեն ազդակրող Էմանուելին։ Ինչպես կգրնար փջանալ Մարիամին մարմինը, որ ձնուտ տվավ մարդկությունն ու աշխարհը փջացումի դատաբարդութենեն ազատող Ազովորտին։ Ինչպես կգրնար փջանալ Մարիամի մարմինը, որուն վերափոխումը պետք էր թարնար գրավականը մեր մարմիններու փրկության։ Ինչպես կգրնար հողի վերածվիլ Մարիամի մարմինը, որ ձնուտ տվավ հրեղեն Աստծո։ Շարունակելի։ Ուրեմն մարդ էր Մարիամ, բայց հրեղեններու նման ապրած լալուն համար հոգիով ու մարմինով հրեղեններու կով փոխադրվեցավ։ Փառք ու դանք ամեն բանի համար, մենք էլ սիրեներ այսպեսի վախճանիմ արժանի մի դլանք, երբ սրբանգենցաղ մակրամակուր հոգիով սրդով բարի է մակուր վարկով գյանք ապրինք, առանց նախանցի, առանց ադելության, առանց ողագալության, առանց հբարդանքի, առանց ինքնահավանության, և այն ադենը, որ մի դիվայլենք Աստծո վարձատրությունը, և մի չտատաբարդվինք մահվան հավիտենական չարչարանքով։ Փառք ու դանք Աստծո, որ հասմիկ քույրը քո հետի, Նիկոլյանը,
ավելի լավ ընթացքի մեջ է, բայց մեր աղոթներուն գարիք ունի, աղոթենք ավստրալիայում մեջ գտնվող Ռիտա Քրոջ համար, որ քաղցկեղի գդարաբի, Տինա Քրոջ Նոխուդյանին քույրը գլա, բավական դժվար վիճակներ է գանցնի, աղոթենք, որ ասված համբերություն դա բոլոր, անխդիր բոլոր հիվանդներուն, որ կարենան այս մեծ փորձություններին հավատքով անցնել, եւ ասված համբերություն դա բոլորիդ։ Ձեզ գմախտենք բարի, անփորձանք աշխատանքի օր, ըլլանք բարձր դրամատուրգիայով, միշտ քո հունակ սրտով, միշտ քո հացով, միշտ շնորհակալական հոգիով, առանց դրդունչի, առանց քանկադի, առանց բանջկո դրլալու, որ եւ ասված մի դա մեզ ամեն բանի դա համբերենք, եւ միշտ քո հացով ըլլանք։ Բարի անփորձանք օր ձեր բոլորին սիրելի։